Կորոնավիրուսով պայմանավորված Հայաստանում թատրոնների գործունեության դադարեցումը թանկ է արժեցել այդ կառույցների համար։ Առաջ են եկել մի շարք չնախատեսված խնդիրներ, որոնց մի մասի համար կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը լուծումներ ունի, մյուս մասի համար դեռ ոչ։ Օրինակ, եթե պետությունը վճարում է թատրոնների հաստիքային աշխատակիցներին, ապա քաղ իրավական պայմանագրով աշխատակիցները մնացել են առանց ֆինանսավորման։ Երևանի պետական տիկնիկային թատրոնում այդ պայմանագրով աշխատող շուրջ 20 դերասան կա։ Այդ բոլոր աշխատողները քաղ իրավական պայմանագրով են աշխատում, ելույթավճարով արտադրվում են ամեն մի ներկայացման և փորձի համար, լուծում են իրենց հարկերը, ամբողջովին օրինական, և ցավոք սրտի այս պարագայում դուրս են մնացել, դա ամենա չպաշտպանված մասն է։ Ես շատ մեծ տեղ եմ տալիս այդ աշխատողներին նման ձևով աշխատելու, որտեղ թատրոնը հաստիկով չի կարող բոլոր ցանկացողներին ընդունել, բայց գոնե այդ ձևաչափով մարդկանց վարձատրելով մենք լուծում ենք նաև իրենց զբաղվածության ֆորմայի մեջ մնալու երիտասարդներին տեղ տալու հարցը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարար Արախ Զմալյանը ֆակտոր է մի հետ զրույցում շեշտեց. քաղ իրավական պայմանագրով աշխատակիցների խնդիրը լուծելու համար դեռ պետք է քննարկումներ անցկացվեն, քանի որ այն շուտափույթ լուծվող խնդիրներից չէ։ քաղ իրավականով աշխատող արտիստները, արտաբյուջեի հետ կապված բազմաթիվ խնդիրները, սրանք չեն կարող այսպես մեկական լուծում ստանալ, մեկական լուծման ճանապարհով գնալ, հա։ Եթե մենք հարցը բարձրացնում ենք կառավարության որոշումների մակարդակին, ապա պետք է այսպես ավելի գլոբալ մոտենանք խնդիրներին։ Նախ պետք է մենք հիմա արդեն սկսել ենք այդ պրոցեսը, ես գրեթե ամենօրյա շփում ունեմ պետական կառույցների տնօրենների հետ, մեր ֆինանսական բլոկի հետ նախարարության համատեղ, այսպես ասած, հավաքագրում ենք բոլոր խնդիրները, բոլոր խնդրումները, պարզում ենք պատկերը ամբողջական, հա, ինչի վերջո ֆինանսական ծավալի մասին ենք մենք խոսում, ինչքան մարդ կա եւ ինչքան միջոց կա, ինչ հնարավորություններ կան, ընդհանրապես խնդիրները լուծելու ինչ եղանակներ կան, եւ նոր դրանից հետո արդեն որոշակի եւ հստակ բան կարող ենք ընդունել դիտությունը, այսպես ասած։ Հաջորդ խնդիրը, որին այս օրերին բախվում են թատրոնները, շինարարությունը տեխնիկական վերազինմանն է առնչվում։ Սոս Սարգսյանի ավան համազգային պետական թատրոնի տնօրեն Արման Նավասարդյանը մեզ հետ զրույցում խոստովանեց, որ կառույցն այսօր փաստի առաջ է կանգնել։ Թատրոնի նոր շենքի շինարարական աշխատանքներ են ընթանում, նախատեսված էր, որ տեխնիկական հագեցվածության հարցը կառույցն իր ուժերով պետք է լուծեր, սակայն ստեղծված իրավիճակում դա բավական բարդ է իրականացնել։ Մենք նախագծած, թե ինչպես պետք է հայթայթենք այդ միջոցները, հովանավորներ, ինչու չէ նաև որոշել էինք դրամահավաք անենք, որովհետև թատրոնը կոչվում է համազգային, եւ ուզում էինք, որ մարդիկ իրենց լուման ունենան, եւ այդ առումով նաև իրենցը համարեն այդ թատրոն ամեն մեկը։ Բայց հիմա, ինչպես գիտեք, ես ճգնաժամային փուլում մի քիչ ճիշտ չի նայվի, եթե մենք սկսենք այդ դրամահավաքը, բացի այն, որ բան չի հավաքվի, նաև չեմ կարծում, որ ճիշտ պահ է հիմա սկսել դա, որտեվ մարդկանց վիճակը հաշվի առնելով, մարդիկ իրենց կոմունալները չեն կարողանում վճարեն, որ մնաց թատրոնի համար փող տրամադրեին։ Արախ Զմալյանի խոսքով հիմա օրակարգում է գլոբալ ներդրումների ծրագիր տարբեր ուղություններով, այդ թվում կապիտալ նորոգումների, սակայն պետք է հասկանալ, որ պետական միջոցներն անսահման առազգական չեն։ Փոխնախարարը խոստացավ, որ մոտ ժամանակներում կանդրադառնա յուրաքանչյուր վերանորոգվող թատրոնի խնդրի և կնշի, թե առաջիկայում ինչ է նախատեսվում անել։ Մենք հետաքրքրվեցինք, իսկ ինչպես է այս օրերին գոյատևում Բոհեմ մասնավոր թատրոնը։ Պարզվեց, եթե ղեկավար Նարեկ Դուրյանն անձնական կապերը գործի չդներ, թատրոնի հարցը կմնար օդից կախված։ Պատճառը այն է, որ Հայաստանի համար մասնավոր թատրոն հասկացությունն ինչ-որ չափով նորություն է, և հաշվի չի առնվել, թե արտակարգ դրության ժամանակ այն ինչ ճակատագրի է արժանանալու։ Մասնավոր թատրոնը նորություն է այնուամենայնիվ, չէ՞, Հայաստանում եւ այլն, այդ ինքը ոնց որ ասած երբեք, այսինքն երբ ասել ես բիզնես, երբեք չես կարծել, որ թատրոնը կարող է բիզնես լինի, թե միշտ եղել է բիզնես, ուրիշ բան, ասենք սրճարանա, չգիտեմ, գործարան եւ այլն եւ այլն։ Ուրեմն հիմա պատրաստված չէին, բայց երևի կմտածեն ինչ-որ մի բան, չգիտեմ, ես անկեղծ չգիտեմ, մի քիչ շվարած ենք մենք, չգիտենք ոնց ենք անելու։ Քանի որ թատրոնի աշխատակիցները բոլորը գրանցված են, նրանց պետությունը ֆինանսական փոխհատուցում տալիս է, սակայն սրահի վարձակալությանը, կոմունալ վճարումներին եւ մի շարք այլ հարցերին առնչվող խնդիրներ պետությունը լուծել չի կարող։ Բարեբախտաբար գրողների հետ շատ լավ հարաբերության մեջ ենք, իրար հասկանում ենք։ Ես ների միությանը դրամ եմ տալիս տարածքի համար։ Ես վարձակալում եմ 10 տարով, կոնտրակտ եմ արել։
Սա առաջին թատրոնն է սեփական, այսպես չկա կան կոմերցիալ ներկայացումներ։ Այդ ուրիշ հարց, որ իրենք հավաքվում են, ներկայացում են բեմադրում, գնում են սրահին, վարձում, խաղում են, բայց սա իսկապես Հայաստանում առաջին մասնավոր թատրոնն է։ Կանում եք, որ ոչ մի կապ պետության հետ, ոչ մի առնչություն մենք չունենք։ Ինչ վերաբերում է անհատ ստեղծագործողներին եւ առանձին թատերախմբերին, փոխնախարարը շեշտեց, ի վերջո դրամաշնորների տրամադրումը նախարարությունը չի կասեցրել։ Նրանք կարող են դիմել, շահել ծրագիր եւ այդ կերպ պահպանել գոյությունը։ Հիմա օրակարգում կան եւս այլ ծրագրեր, որոնք ուղղված են մասնավորաբար անհատ ստեղծագործողներին։ Մենք ստանում ենք տարբեր գրություններ, թե պարային խմբերից, թե թատերախմբերից, անհատ ստեղծագործողներից, այսինքն սրանք հարցեր են, որոնք չեն կարող յուրաքանչյուր նամակի կոնկրետ պատասխան տալ եւ կոնկրետ աջակցություն ցուցաբերել։ Դրա համար մենք պիտի պատկերը մեզ համար հստակ լինի, մենք հասկանանք մոտավորապես ինչ ծավալների եւ ինչ ոլորտների մասին ենք խոսում, ինչ չափորոշիչներ ունենք, ովքեր կարող են ընդգրկվել այդ աջակցության ծրագրերի մեջ, ովքեր ոչ, որից հետո նոր արդեն մենք կդիմենք կոնկրետ քայլերին։ Հայաստանի թատերական գործիչների միության նախագահ Հակոբ Ղազանչյանն էլ մեծ զրույցում անդրադարձավ այն խնդիրներին, որոնց թատրոնները բախվելու են բնականոն աշխատանքի վերադառնալուց հետո։ Երբ թատրոնները սկսեն ապրել ստեղծագործական նորմալ կյանքով, Ղազանչյանը նախարարությանն առաջարկում է միջոցներ տրամադրել բեմադրական ծախսերը հոգալու համար, քանի որ թատրոնները նախկինում դանում էին արտաբյուջեի հաշվին, իսկ այժմ զրկված են դրանից։ Թատրոնները հիմնականում իրենց բեմադրական ծախսերը հոգում էին հիմնականում իրենց ներկայացումներից ստացված եկամուտներից, տոմսերի վաճառքից, ասենք այդպես, ցանկալի է, որպեսզի ինչ-որ աջակցություն լինի, եթե հնարավորություն կլինի, ասենք որոշակի գումար, որպեսզի բեմադրական ծախսերը արվեն, եթե լինի այդ հնարավորությունը։ Հիմա, երբ ամբողջ աշխարհում տնտեսական եւ մշակութային ճգնաժամ է եւ մշակութային հաստատությունները որոնում են ելքեր իրենց գոյությունը եւ հանդիսատեսի հետ կապը պահպանելու համար, նախարարությունն իր հերթին պետք է կազմի ոչ միայն ընթացիկ, այլեւ հեռահար ծրագրեր ուղված կորոնավիրուսի ընթացքում եւ դրանից հետո թատրոնների բնականոն աշխատանքն ապահովելուն։